Իրավունք թերթը գրում է, ինչպես տեղեկացնում է կառավարությանը մոտ կանգնած աղբյուրը վարչապետ Փաշինյանը, թեև սպասում էր, որ Սասուն Միքայելյանը հրապարակավ կարձագանքի, ինչպես իշխող ուժի ղեկավար Մարմնի կազմից դուրս գալու, այնպես էլ Աբովյանի ընտրությունների և Ռոմանոս Պետրոսյանի մեղադրանքների պատմությանը, սակայն չէր սպասում, որ արձագանքը այդքան կոշտ կլինի։ Ըստ աղբյուրի, Փաշինյանը դեռ վերջնականապես չի կողմնորոշվել, թե ինչ կերպ պետք է արձագանքի Սասուն Միքայելյանի ասացներին, ում նկատմամբ նաև այլ հարցերով այսպես ասած վստահության պակաս կա։ Թերթի աղբյուրը կարծիք է հայտնել, որ Սասունի այդ կոշտ արձագանքը ամենևին էլ պատահական չէր, բանն այն է, որ ըստ աղբյուրի նրա մերձավորների մոտ կային միտքը, որ ազգային ժողովի մանդատից հրաժարվելու լուրը գալիս է անձամբ Փաշինյանից, որպես Աբովյանում նրա հաստատած կուսակցական գծից շեղվելու պատիժ։ Սասունն էլ ցույց տվեց, որի տարբերություն շատերի մանդատը նա ստացել է անձամբ իր հաշվին և ոչ թե Փաշինյանի։ Իսկ կոշտ ելույթը ակնարկ էր, որ կարող է շատ ավելին խոսել ուստի և աղբյուրի հատվամ Սասունի հետ հետագա հարաբերությունների հարցը մնաց օդում կախված, և քանի դեռ հստակ որոշում չկա, հրահանգված է բոլորին, այդ թվում Ռոմանոս Պետրոսյանին, այդ թեմայով չխոսել։ Ժամանակ թերթը գրում է Երևանի նախկին քաղաքապետ Տարոն Մարգարյանը հիմնավորապես տեղափոխվել է Ռուսաստանի Դաշնություն։ Չնայած նա Երևանում ունի գործող բիզնեսներ, սակայն բիզնեսը հիմնականում տեղափոխել է Մոսկվա, որտեղ իրեն ավելի ապահով է զգում։ Ավելի ուշ Տարոն Մարգարյանի մամուլի խոսնակը հերքել է այս տեղեկությունը։ Պոլիտիկեյը գրում է իշխանապողությունից հետո Telegram սոցիալական ցանցում հայտնի դարձավ Բաղրամյան 26 հարթակը, որը տարբեր ժամանակներ տեղեկատվական աջակցություններ ցուցաբերում նոր իշխանություններին։ Տեղեկատվական աջակցությունը հաճախ հիմնված է լինում կեղծիքի վրա, բայց այն կարողանում էր տեղեկատվության առիթներ ստեղծել և քաղաքական դաշտում քննարկումների առիթ դառնալ։ Հարթակը հաճախ նաև թիրախավորում է Ռուսաստանին և նրա քաղաքական ղեկավարությունը։ Նման գրողներ արձանագրվում էին այն ժամանակ, երբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը խնդիրներ էր ունենում Ռուսաստանի ղեկավարության հետ։ Շատերի համար անհասկանալի էր, թե ում է պատկանում հարթակը և ինչու է ակտիվորեն աջակցում նոր իշխանություններին։ Կայքի աղբյուրների պնդմամբ հարթակը պատկանում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի օգնական Արտակ Գասպարյանին, Արտաչոկին։ Նա անձամբ չի զբաղվում հարթակի աշխատանքներով, բայց տեղեկատվական քաղաքականությունը որոշվում է հենց նրա կողմից, գրում է կայքը։ Անալիտիկեյը գրում է Փաշինյանը փոխնախարար է նշանակել Հովիկ Աբրահամյանի խորհրդականին։ Վարչապետի որոշմամբ Քրիստինե Գրիգորյանը նշանակվել է արդարադատության փոխնախարար։ Գրիգորյանը ազգային ժողովի նախագահ Արադ Միրզոյանի խորհրդական էր։ Ավելի վաղ մամուլը գրել էր, որ Գրիգորյանը Դավիթ Հարությունյանի կադրն է, նրա թևի տակ է աճել, աշխատել է նախարարությունում որպես վարչության պետ, խորհրդարանում որպես Հովիկ Աբրահամյանի խորհրդական, միջազգային իրավունքի մասնագետ է։ Հրապարակը գրում է քաղաքապետարանի կողմից մեկ անձից գնման կարգով ձեռք բերած կամազները մեկը մյուսի հետևից վարի են գնում։ Օրեր առաջ թերթը գրել էր 5 կամազներից մեկը վթարի էր ենթարկվել և վնասվել, այսօր արդեն Դավիթաշեն համայնքում կամազներից մյուսը խրվել է ասֆալտի մեջ։ Ասում են, մեր քաղաքի ասֆալտի համար դրանք չափից շատ ծանր են, նաև տեղեկություն կա, որ այժմ այդ 5 աղպատարներից ընդամենը 2-ն են աշխատում։ Քաղաքապետարանի կոմունալ տնտեսության վարչության պետ Արադ Խաչիկյանը միանգամից հերքել է, որ ընդամենը 2 հատ է մնացել, իսկ թե քանիսն են աշխատում, չի պատասխանել, ասելով, որ այդ հարցերի պատասխանը պետք է լրատվական վարչությունից իմանալ։